Բեկորներ, այսպես է կոչվում Շանթ հեռուստաընկերության նոր սերիալը, որը ներկայացնում է երկուսով նախագծի թիմը։ Սա պատմություն է երեք ընկերուհու ճակատագրերի մասին։ Նախագծի սցենարիստ հեղինակ Անի Մաղաքյանն առաջին մանրամասները վստահել է Third Gate M-Life-ին ու պատմել, որ այս նախագծում խուսափել են գլխավոր հերոս-հերոսուհի շեշտադրումից։ Պատմությունը կանանց մասին է, որոնք կյանքի որոշակի փուլում հայտնվում են տարբեր բարդ իրավիճակներում։ Նրանց մարմնավորում են Աննա Էլբակյանը, Նելի Խերանյանը և Անի Պետրոսյանը։ Բավականին շատ ժամանակ ենք տրամադրել այս երյակեն գտնելու համար, քանի որ նրանց ճիշտ ձևավորումը շատ կարևոր էր։ Որպես հեղինակ ես շատ ոգևորված եմ այս ընտրությամբ, ասել է Անին։ Նախագծում խաղում են նաև Ինա Խոջամիրյանը, Իրինա Այվազյանը, Մուրադ Նադիրյանը, Միկա Ղափլանյանը, Վարուժան Մարկարյանը, Լիլիթ Սարգսյանը, Սուրեն Թումասյանը։ Անին նշել է, որ էկրան կբերեն նաև նոր դեմքերի։ Սցենարիստը նկատել է, որ չեն ցանկանում հատուկ շեշտադրում անել երիտասարդ կամ ավակ սերնդի վրա։ Իմ նպատակն այս նախագծում այլ է, չեմ ուզում շեշտադրում անել երիտասարդ կամ տարիքով թիրախային խմբի վրա։ Ռեժիսորի Հայկ Վարդանյանի հետ խոսելիս էլ ասել է, որ այս նախագիծը դրա մասին չէ։ Ուզում եմ սերիալը դիտեն անկախ տարիքից, քանի որ անդրադառնում ենք մեր հասարակության մեջ ընդունված շատ կարծրատիպերի։ Ցույց ենք տալիս, որքան բարդ է միջին տարիքի կնոջ համար նոր կյանք սկսելը։ Մենք կանայքս հաճախ լռում ենք այդ մասին, բայց հասարակական կարծիքը կարծրատիպերը ազդում են մեր կյանքի վրա, ասել է Անին։ Սցենարիստի խոսքով իրադարձությունները ծավալվում են հետ պատերազմական Հայաստանում։ Քաղաքական շեշտադրումից խուսափել ենք, բայց մեր օրերին հնարավորինս մոտ է։ Ներկայացրել ենք այն ամենը, ինչ ապրել ենք յուրաքանչյուրս, ասել է նա։ Հեռուստասերիալի նկարահանումներն արդեն սկսել են, նրանք եթերում կլինեն մինչև հունիսի վերջ։